Acum uzume nata să nări mărțumner ca smakerpel. Aha, zerim pe ketegyak pahel. Ես ամեն ինչ լսեցի, իսկ ինչ մրցումները? Չափելու են թրիշքի հեռավորությունը, ուղեբերի փոխադրման ճշգրտությունը ու նման բաներ. Պաշտում եմ բեռներ փոխադրելը. Վերցնում ես, թրչում. Փորձում ես չվնասել. Զեր! Թրիշքի հեռավորության հարցում էլ հավասարը չունեմ. Դուք էլ եք մրցումների պատրաստվում. Իհարկե պատրաստվում ենք. Մեր աթոսն ձեզնից լավն է, դերը նույնիսկ իր բեռը պահել չկարողացավ. Ոչինչ, մենք կմարզվենք. Դե լավ, մրցումների ժամանակ կտեսնենք ով կհաղթի. Ունեմ այսպես. Տեղանքի քարտեզը, քամու արագությունը, եղանակի տեսությունը. Իդեպ, ասել են, որ կարող է փոթորիկ լինել. Զգում եմ անվստահություն տաղանդիս նկատմամբ. Ես կհաղթեմ մինչև փոթորկի սկսվելը. Իսկ մենք կարող ենք մրցումներին հետևել? Իհարկե, այնտեղ հարմարավետ կայանատեղի կա. Գոյակապե, տուրբոզավրեր, առաջ! Բարև երեխաներ, ուղղակի որոշեցի մի փոքր զվարճանալ. Սիրելի հանդիսատես, մոտենում է այսօրվա գլխավոր մրցության ժամանակը. Արդեն սկսվեց? Դեռ ոչ, թաքնվիր. Երբ ժամանակը գա, տեղյակ կպահենք. Ամպրոպը, արագ ծածկի տակ մտեք. Ձերը չի վերադարձել, կապի էլ դուրս չի գալիս. Մենք պետք է գտնենք նրան, պետք է փնտրենք շրջակայքում. Տուրբոզավրեր, առաջ! Կպրկենք ձերին, խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա. Մտածեցի, կկառուցենք բլրակ, անկին կբարձրանա բլրակի վրա ու ձերին կիչեցնի. Տորն ու ես կսարկենք բլրակը, թրակ, հարթակը կամրացնես սալիկներով, տուրբոզավրեր, առաջ! Շուտ գործի անցեք! Բայց սա ձերը չէ, սա Ֆեդյայի և Բորյայի աթսն է! Ձերը կապի դուրս եկավ, ձեր որտեղ ես? Փորձում էի, դժվար է, կապ չկա, հայտնում եմ աշխարհագրական դիրքը. Ազդանշանը շատ թույլ է, բայց հիմա գոնե տեղը գիտենք, առաջ! Վստահ եք, որ կոորդինատները ճիշտ են, նա այստեղ չի երևում. Չի երևում, բայց պետք է որ այստեղ լինի, գուցե փոստն է ընկել ու մնացել է խողովակի մեջ. Դա ճշտելու միայն մի ելք կա. Ես ու Տորը կփորենք հողը, Անկին կհանի խողովակները, իսկ թրակը կստուգի, տուրբոզավրեր, առաջ! Եթե միայն իմանայիք, թե ինչ կատարվեց, խճճվեցի ես լարերի մեջ, կամին էլ կշեց տարավ, քիչ մնաց մեռնեի, չգիտեմ էլ,
Թե ոնց են վերականգնելու վստահությունս, հը? Նրանք որոշել են նոր մրցումներ անցկացնել, բայց կարծում եմ չարժե, որ զերը երկրորդ անգամ ռիսկի դիմի. Ով ասաց, ես աշխարհի ամենակաչ թռչող դինոզավրն եմ. Վստահությունը վերականգնվեց. Պաղպաղակ հրաշքներ է գործում. Չել կոճակնում, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Ուղակի հրաշք եմ, ինչ կասեք։ Սպասեք, ինչ որ բան է եղել։ Տատիկ, գրքերի ավտոբուսը եկավ! Ինչ գիրք վերցնեմ այս անգամ, փոքրիկ, ծովահենների մասին, հեքիաթ, գուցե տիեզերքի պատմությունը, տեսնենք այս անգամ ավտոբուսն ինչ ունի մեզ համար. Բարև ձեզ, ինչպես եք, կարող եք հանգստանալ ստվերում։ Ինչ շատ գրքեր կան այստեղ։ Ինչ ընտրեցիր։ Մանկական դետեկտիվների իմ սիրած շարքը։ Այդպես էլ գիտեի է։ Ինչ? Հեյ! Տատիկ, ավտոբուսը շարժվեց! Տատիկ, կանգնիր, կանգնիր! Պետք է կանգնեցնել ավտոբուսը, տուրբոզավրեր, առաջ! Դու ամեն առակն ես, գնա ու բեր պետյային ու կատյային։ Մստեք։ Լավ, ասենք թե հասանք նրանց հետո։ Կարող եմ մոտենալ դեռանը, իսկ տատիկը ցատկի իմ հետևի նստարանին։ Դու, տատիկը չի կարող ցատկել այս արագության տակ։ Ճիշտ ես, թող դա պահեստային տարբերակ լինի։ Ոչ, դա միանշանակ բացառվում է։ Նայիր, ձերն էստեղ է։ Ձեր, զգույշ։ Ես այդպես էլ ուզում էի։ Իհարկե, բայց մենք ուզում ենք կանգնեցնել ավտոբուսն ու մեզ օգնություն է պետք։ Օգնությունն էլ ճանապարհին է։ Տեսեք, ճանապարհը վերջանում է։ Կանի դեռ ավտոբուսը ներքև է սլանում, այն կանգնեցնել հնարավոր չէ։ Անհնարին ոչինչ չկա, եթե կանգնեցնել չենք կարող, ուրեմն կստիպենք դեպի վեր շարժվել։ Հիանալի միտք է, ձեր գտիր թրակին ու անկին, մենք շտապ նրանց օգնության կարիք ունենք։ Տոր, մեզ 30 աստիճան թեքություն է պետք։ Տրակ դու պետք է հարթեսնես բարձունքը։ Իսկ ես կփորձեմ փոխել ավտոբուսի ուղությունը։ Ահա,
Շատ շնորհակալ եմ, որ եկաք։ Կարծում եմ ես սա կվերցնեմ։ Իսկ Հիպոլիտի համար բեռնատարների ուրախ արկածները։ Թեև խոսող բեռնատարներ իհարկե գոյություն չունեն։ Այ, խոսող բեռնատարներ, ծիծաղից կմեռնեմ։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվեր կոճակը։ Ոնց էլ չես օգնում։ Իհարկե չի հոգնի։ Տատիկին է քաշել։ Ինչի մաստավ։ Գիտես, միշտ երազել եմ մրցարշավի մասնակցել։ Այ քեզ բան, եւ որտեղն ես գրավել։ Ոչ մի տեղ էլ չգրավեցի։ Շարժիչը փչացավ անմիջապես մեկնարկից հետո։ Իսկ հիմա իհարկե շատ ուշ են նման բաներով զբաղվելու համար։ Հաջորդ շաբաթ քաղաքում մրցարշավ է լինելու։ Գիտեմ։ Արի տատիկին անակնկալանենք, թող մասնակցի մրցարշավին։ Իսկ մեքենան։ Կհամոզենք Դոին։ Բայց ոչ ենք բացատրելու մեքենան ինչու է ինքնին է շարժվում։ Խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Իսկական մրցարշավ։ Ու ես պիտի մրցեմ ուրիշ իսկական մեքենաների հետ։ Ես դեռ պատրաստ չեմ։ Ես կսլանամ ու կփայլեմ։ Ճիշտ է, իսկ տատիկը կնստի ղեկին։ Այդ դեպքում նրան ստիպված կլինենք ասել, թե իրականում ովքեր ենք։ Բարեկամներ, խոստանում եմ, ոչ ոք ոչինչ չի իմանա։ Բա ոնց, տատիկը կնստի ու մեքենան ինքն իրեն կսլանա, ու տատիկը բոլորովին չի զարմանա։ Այդպես էլ կլինի։ Լավ, տեսնենք ոնց ես հաջողացնելու։ Չգիտեմ։ Ինչ տարօրինակ բան կա որ։ Բարի օր, ձեր մեքենան պատրաստ է շահագործման։ Ճանապարհածածկույտը հարթ է, եղանակային պայմանները բարենպաստ, բայց կա տեղումների փոքր հավանականություն։ Նա խոսում է։ Եվ լսում է քո հրահանգները։ Ինքդ նայիր։ Հիմա Դոյին արդեն ոչ ոք չի խանգարի հաղթել։ Ինչ տեղա տարապանձրև է։ Հուսով եմ մրցուղին չի վնասվի։ Առավոտյան կստուգենք։ Միթե տատիկը մրցարշավին չի մասնակցելու։ Իհարկե մասնակցելու է, տուրբոզավրերը կօգնեն մեզ։ Չկասկացեք, իհարկե մենք ամեն ինչ կուղենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Անքի, դու բարձրացնում ես նստարաններն ու իրենց տեղն ես դնում։ Տրակ, դու ամրացնում ես անվադողերով պատվարը։ Ես վերականգնում եմ մրցուղին։ Տոր, դու այն հարթեցնում ես։ Դո, դու կստուգես ծածկույթի որակը։ Ձեր։ Ես այստեղ եմ։ Դու վերականգնում ես նշագծերն ու վերջնագիծը։ Thank you.
հաղթեցի մրցարշավը։ Մենք տեսանք, ուրա։ Հիմա ես ընդամենը մեկ անկատար երազանք ունեմ։ Ինչ երազանք? Թրջել տիեզերք։ Ինչ կա որ, մեկ էր տեսար մի օր մի հրաշք ինքնագնաց տիեզերանով հայտնվի։ Դը, ինչ կա որ, հնարավոր է։ Սեղմի իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերաները։ Եվ ահա արքայազնի վանը։ Պետյա, դու մուլտֆիլմ միացրու, իսկ ես գնա պապանա բերեմ։ Շատ չեն գոտի, կարելի է։ Հեռուստացույցը չի աշխատում։ Ոչ էլ սառնարանը, բախբախակը լրիվ հալվել է։ Մեր լույսն են անջատել։ Ոչ մուլտֆիլմ, ոչ բախբախակ, հիմա ոնց ենք ապրելու։ Դե, այնպես ինչպես առաջ էին ապրում, ինչպես հին ժամանակներում։ Ահա, սա իմ հին ապշիր դինամո մեքենան է։ Պատրտելու դեպքում էլեկտրականություն է արտադրվում։ Լավ, գնամ տեսնեմ հարևանները լույս ունեն թե չէ։ Ապշիր։ Չի ստացվում, ժանգոտել է։ Երևի պետք է ուժեղ պտտել, որ լամպը վառվի։ Սա ժանգոտ է, ով կարող է պտտել։ Արի տուրբոզավրերին կանչենք։ Տուրբոզավրեր կանչել եք։ Թույլ տվեք մասնագետները գործի անցնեն։ Գործը մասնագետին թողեք։ Շատ ճիշտ է։ Իսկ դու զեր թրիր հետախուզության և իմացիր, թե ինչու երեխաները լույս չունեն։ Տուրբոզավրեր առաջ, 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 Հոսանք չկա, որովհետև հողմաշարժիչներից մեկն ընկել է ու… Ինչու եք այդպես նայում ինձ վրա։ Հողմաշարժիչը թեքվել է քամու պատճառով։ Իսկ վրայի պտուտակն ինչի համար է։ Կարծես դինամո մեքենա լինի։ Միայն թե այստեղ քամին շարժում է թիակները, իսկ դրանք էլեկտրականություն են արտադրում։ Արդյունքում տանն աշխատում են սառնարանը, հեռուստացույցը և լույսը վառվում։ Հողմաշարժիչը նորոգելու համար նախ պետք է տեղը դնել։ Թրակ, դու կբարձրացնես, մենք կօգնենք, իսկ դու ձեր կթափահարես դրոշակը հենց որ շարժիչն ուղի։ Պարզ է, տուրբոզավրեր առաջ։ Ես խորությունն էի ստուգում, զգույշ, փոսը խորն է։ Ես մեղվին եմ քշում, քշ, քշ։ Պետք է վերևից կապել, բայց անկի ճոպանը կարճ է։ Ես գիտեմ ինչ պետք է անել։ Ziile! Iată!
ստացվին։ Ուրա! Հիմա քաղաքն էլեկտրականություն ունի։ Եվրոպեից կպնդանա ու քարկը դառնա։ Ոչ մի փոթորիկ տեղից չի պոտի։ Իսկ կոճը ո՞նց անենք։ Պետք է բռնել։ Տուրբոզավրել, վազենք կոճի ետևից։ Ամեն դեպքում էլեկտրականությունը շատ կարևոր ու օգտակար հայտնագործություն է։ Տատիկ, մենք մեքենան պատտեցինք, բայց լամպը չվարվեց։ Ինչու? Այդ լամպը 100 տարի առաջ է վարվել։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Այս ինչ է։ Կատյան հաղորդագրություն է ուղարկել, բաց արա։ Այս ինչ դեմքեր են։ Լեզուն ինչու է դուրս ցցված, Պետյա։ Դա դրանք սմայլիկներ են, բարերի փոխարեն։ Տես, Կատյան գրել է, որ լավ տրամադրություն ունի։ Համ էլ քեզ լեզու է ցույց տալիս։ Պատասխանենք։ Անպայման։ Տեսնենք, ո՞ն է սմայլիկները։ Ահա։ Հո, տատիկ, ինչու ես ինձ լեզու ցույց տալիս։ Բա դու նա առաջինը սկսեց։ Սրանից հետո ոչ կգրեմ, ոչ էլ կզանգեմ, սմայլիկներ կուղարկեմ։ Հա, ի դեպ, ժամանակն է, որ ճանապարհային ծառայությունները սա հավաքեն։ Ուրեմն ծորակը նորոգել, սա ներկել, ծառերը ջրել։ Տեսնեք ոնց են աշխատում ձեր սմայլիկները։ Շոք է, գնանք լճի մոտ։ Տուրբոզավրեր, առաջ։ Կարերի վրա ինչ-որ նկարներ են։ Երեկ էստեղ ոչինչ չկար։ Գուցե նամակ է։ Նամակում էլ գրված է, որ պետք է փորել ու քարերը փոսը գցել։ Ինչ կա որ, գուցե ինչ-որ մեկն ուզում է ասել, որ ես քարերը ճանապարից անենք։ Էդ ինչ-որ մեկն ով է։ Սա էլ ստորագրությունը, կոտրված մարզաքար։ Երևի ինչ-որ հսկա է, կարծում է, որ մեզ մոտ չի ստացվի։ Իսկ մեզ մոտ կստացվի, կստացվի։ Ի՞նչ ես դու, բարձրացու։ Հիմա սրանք պետք է մի տեղ հավաքել։ Եկեք տանենք լճի մոտ, ես քարերի վրայից ջուրը կցատկեմ, այսպես։ Ես էլ։ Էլի նամակ։ Ու խորհրդավոր նկարներ։ Բահով մարդուկ, հորենք։ Իսկ սա ինչ է, ցախավել։ Այն կողմ։ Տեսեք, հիմա ես այգեպան եմ։ Սպասիր, արմատները պիտի հողի մեջ լինեն։ Պատրաստ է։ Ա,
Վերջ։ Իսկ ով է գրելու։ Այ եսպես։ Բոլոր խնդիրները լուծեցինք։ Լավ էլ օգտակար նշաններ էին։ Ոայ, տատիկը նկար ուղարկեց։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է հողամասը մոլախոտից մաքրել, ստորագրությունն էլ երկու բալի հատիկ։ Սպասեք, կոտրված մարզակար, բալի հատիկներ, գուցե սա… Ակնոց է, ահա թե ում նշանակ է։ Մեզ համար չէին նախատեսված, մենք ուրիշի աշխատանքն ենք արել։ Էհ, տատիկ… Վա, էս ինչ է, գինոյում եք, էս ուր եք հասել, պետա։ Դինոզովրեր, հետաքրքիր է։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Հահա, բրնվեցիր, ծառերն էնպես են տարզել, որ անցնել չի լինում։ Իսկ ինձ թվում է մեկ ուրիշն է տարզել։ Դոն ճիշտ է, դու շատ ես ուտում, տոր, արդեն բրնոցի էլ չես կարողանում խաղալ։ Դե լավ, վերջ տվեք, լսեցիք։ Երևում է ճանապարհային հանգույց են կառուցում։ Այսա իսկական շինարարություն է։ Ոնց կուզեի ընդեղ աշխատել։ Երազելը վատ բան չէ, առանց մեզ էլ ընդեղ բավական տեխնիկա կա։ Անհնարին ոչինչ չկա, բուլ, բոլորն էլ գիտեն, որ տեխնիկան երբեմն փչանում է։ Այդ պատճառով էլ… Փոքրիկ փոփոխությունը ոչ ոք չի նկատի։ Ճիշտ է։ Երբ շինարարները հեռանան, թրակը կհանի դարպասները, իսկ տորը, Անկին ու բուլը կկանգնեն մնացած մեքենաների հետ կանգառում։ Ձերն ամեն ինչ կտեսագրի, իսկ ես, Կատյան ու Դոն նրանց կհետևենք էստեղից։ Թե չէ, շատ են կանգործ մնացել։ Ուրեմն որոշված է։ Էխ, կուրախանանք։ Բոլորը պատրաստ են։ Ուրեմն տուրբոզավրեր առաջ։ Ինչ տարօրինակ լռություն է։ Կարելի է մտածել, որ շինարարությունում են աշխատում։ Այսպես… Հաղացողների փոխարինումը բարեհաջող անցավ, վարորդները գոհ են, ելույթին հաշված ռոպեներ են մնացել։ Իսկ որտեղ է տորը? Տորը հզոր է, նրան առանձին ճանապարհահատված են վստահել։
Երևում է մեր տորն ուշադրության կենտրոնում է։ Բոլորը գոհ են նրա աշխատանքից։ Իսկ պարկը ուրիշն է վայելելու։ Տագնապ, տագնապ, տորին ուզում են ուղարկել տեղ զննման։ Տեղ զննման, դե ինչ, օգնենք նրանց։ Շատ ափսոս, ամենապատասխանատու պահին նրանց մենակ թողեցի։ Գուցե սա քեզ կմխիթարի, հերոս։ Տեխնիկան ուղղակի ֆանտաստիկ է։ Ով էր ասում, որ ես չափից շատ եմ ուտում, ուղղակի ֆանտաստիկ մեքենաներին ֆանտաստիկ էներգիա է պետ։ Ճաշելու ժամանակն է։ Այո։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Ես շուտով կվերադառնամ։ Զբաղեցեք փոքրիկին, մինչև որ գամ։ Թվում է, ուզում է լողապ գնալ։ Հա, անցած անգամ լողապը նրան դուր էր եկել։ Բայց այսօր լողապ չենք գնա, հեռու է։ Առավոտյան պիտի գնացած լինեինք։ Ներիր Իպոլիտ, լողապ գնալ չի ստացվի։ Գիտես, կարող ենք լողապը նրա մոտ բերել։ Ու ո՞նց ենք դա անելու։ Մեզ ուղակի շատ ավազ է պետք։ Բարեկամներ, տեսեք, այստեղ լիքը ավազ կա, մի մասը պետք է տատիկի հողամաս տեղափոխել։ Հենց հիմա, տուրբոզավրեր, առաջ։ Իսկ ուր պիտի բեռնաթափենք։ Մի վարկյան, լավագույն խուզարկուն ձեզ հետ է։ Այո, գտա։ Կարծում եմ բավական է, գնանք տուն։ Տոր, այստեղ փորիր։ Շշմելու է, այս սա ավազաթումբ է։ Քեզ դուր է գալիս, Իպոլի։ Բայց տատիկին դուր չի գա։ Ես մի միտք ունեմ, կարող ենք տատիկի համար էլ օգտակար բան անել։ Ճիշտ է, տատիկը վաղուց է երազում ծաղկաթմբի մասին, հիմա պետք է ծաղիկներ տնկենք։ Բարի գալուս լողապ։ Ինչ, ինչ պատահեցի, Պոլի։ Հասկացա, ջուր, լողապն առանց ջրի չի լինում։ Բայց այստեղ գետ չկա։ Գետ չկա, բայց ջուր հոգա։ Տոր, այստեղ պետք է փոս փորել։ Խնդիր չկա։ Ձախ, նաչ, ավելի խորը,
Գուցե ինձ փորել սովորեցնես։ Ջուրը հողի մեջ է ներծծվում, հիդրոմեկուսացում է պետք։ Բայց ինչից պատրաստենք։ Իմի ջայլոց, իմի ջայլոց, կցասայլի չափսը ճիշտ և ճիշտ համընկնում է ձեր փոսի չափերի հետ։ Ճիշտ որ, ոնց մի անգամից գլխի չընկա, ձեր դու հանճար ես։ Հա, տղաներ, կցասայլը տեղադրում ենք փոսի մեջ։ Հնարքը ստացվեց։ Տատիկի ավտոբուսն է։ Թաքնվեք։ Ողջույն, տատիկ։ Ողջույն, այ քեզ բան, վաղուց էի երազում ծաղկաթմբի մասին։ Մնում է միայն ծաղիկներ տանգենք, ու սա դեռ բոլորը չէ, տատիկ, նայի։ Իպոլիտը հիմա իր սեփական լողապն ունի։ Ինչ լավ թորնիկներ ունեմ, զարմանում եմ, ոնց եք ես բոլորը հասցրել։ Կարծում եմ, դուք արժանի եք պարգևի։ Խնդրեմ, մեկական պաղպաղակ, յուրաքանչյուրիդ։ Շնորհակալություն, տատիկ։ Ինչ, ուզում է իր պաղպաղակը դինոզավրերին տալ։ Ինչ խելացի ես, Իպոլիտ։ Արի մենք էլ մեր պաղպաղակները տանք, առանց Տորի ու Բուլի մեզ մոտ ոչինչ չէր ստացվի, ասենք։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերաները։ Տատիկ, գնանք սունք հավաքելու։ Ու հատապտուղ։ Առանց ինձ գնացեք, այսօր շատ եմ հոգնել բանջարանոցում։ Իսկ Իպոլիտն ուզում է ձեզ հետ գալ։ Պետյա, արի մեր գյուղում սնկի ու հատապտղի առաքում կազմակերպենք, չէ որ շատերն անտար գնալու ժամանակ չունեն։ Ճիշտ է, տուրբոզավրերն էլ կօգնեն մեզ, վազենք նրանց մոտ։ Ինչ ասեմ, շատ լավ միտք է, մենք ձեզ հետ ենք, ճիշտ է տղերք։ Ուրեմն բոլորս գնանք սունկ ու հատապտուղ խաբակելու։ Այ քեզ բան, այսքանն ամբողջ քաղաքին կհերիքի։ Ահա, ես էլ եմ մի համեղ սունկ գտել, ինքս կուտեի, բայց խիղճս թույլ չի տալիս։ Այ նախ ասեմ ձեր, որ ճանճասպանը չեն ուտում, բացի այդ մենք պետք է պահեստ կառուցենք մեր գանձերը պահելու համար։ Ճիշտ է, Բուլ, բայց նախ եկեք շինարարության ծրագիր կազմենք։ Այստեղ կլինի հոսքագիծը, այստեղ փաթեթավորումը, իսկ այստեղ բեռնումը, ամեն ինչ պարզ է։ Պարզ է, շինարարության համար մեզ գերաններ, քարեր ու եղևնու ճյուղեր են հարկավոր, ես ու Տրակը կկառուցենք հիմքը, Տորն ու Անկին պատերն ու տանիքը։ Տուրբոզավրեր, առաջ։ Իսկ մենք մինչ այդ կհետևենք, որ սնկերը ոչ ոք չուտի։
հրաշալի պահեստ ստացվեց։ Ապահով, հիմա կարելի է փաթեթավոր մամբ զբաղվել, իսկ հետո առակ մամբ։ Ո՞նց են քեզ բոլորը գյուղ հասցնելու։ Դրանով կզբաղվեն Ձերն ու Դոն։ Լցրեք, թե չէ ծանր կլինի։ Ինչու այդքան շատ։ Սպասեք։ Չես ամաչում, Ձեր։ Զամբյուղները պետք է մինչև վերջ լցնեն։ Դե լավ, տեսնենք մեզնից ով ավելի շուտ կհասնի գյուղ ու կբաժանի զամբյուղները։ Բարի ճանապարհ եմ մաղթում։ Երևում է Դոն շատ է հետ մնացել, կարելի է հանգստանալ ու մի բան ուտել։ Ինչ է եղել, Ձեր, օգնության կարիք ունես։ Ես ուղղակի ստուգում եմ, ուտելի սունկ է թե չէ, գուցե ճանճասպան է։ Ճանճասպանը դու ես, ճանճասպանը կարմիր է սպիտակ կետիկներով, շտապիր։ Հետ է մնացել, բա ոնց։ Դո, սպասիր ինձ։ Անակնկալ անտառից, օ, էստեղ սունկ և հատապտուղ է, ինչ հաճելի անակնկալ, շնորհակալություն։ Քեշ, քեշ, հեռու, ես ուշանում եմ։ Քնդրեմ։ Այ քեզ հրաշք, իսկական սնկյան ձև։ Ոչ թե հրաշք, այլ անտառի բարիքների արագ և ապահով առաքում։ Վայելեք, իսկ ես շտապեմ տուն։ Շնորհակալ եմ, Դո, այնքան էի ուզում քեզ անցնել, բայց տես ինչ եղավ։ Ես էլ եմ սիրում արագություն, բայց երբեմն շտապելով գործին չես օգնի, Ձեր։ Ավելի լավ է չշտապել և ամեն ինչ ուշադիր ու ճիշտ անել։ Իսկ հիմա գնանք տուն։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Որտեն իմն է։ Լավ խփիր, 10 անգամ։ Պետյա, ինչ ես կարծում, Ֆեդյան ու Բորյան երբևէ թմկահարներ կդառնան։ Անհնարին ոչինչ չկա։ Այդ ուր եք գնում հոտոպտու հավաքելու, արի մեզ հետ։ Չեմ կարող, ես Ֆեդյան փորձ ենք անում։ Հանկարծ չմոլորվենք, արի վերադառնանք։ Պետյա, լսիր։ Սա ուղղակի աղբյուր է, ափսոս, որ տնի ծեռու է։ Հեռու է։ Երևում է մենք տանը մյուս կողմից ենք մոտեցել։ Տունը այն կողմում է։ Համաձայն եմ,
Պատերաս դուտ բոզավրերի գործը գլուխ չի գա։ Ուրեմն այսպես ինչ ունենք։ Ջահիճ 1 հատ, 4 գերաններ, 1, 2, 3. Ենտեղ է դիկա։ Մտածեցի, 4 կղզյակների միջև գերաններով կամրջակներ կկառուցենք։ Ես ու տրակն այստեղ կաշկտանք կոտրված ծառերը։ Տորը դրանք մասերի կբաժանի, Անկին կտեղադրի ուր որ պետք է։ Այդպես կպահպանենք տեղի բնությունը։ Այստեղ այնքան հազվագյուտ բույսեր կան, սա բնապահպանական արահետ կլինի։ Իսկ ես ձեզ կլիցքավորեմ դրական տրամադրությամբ։ Տուրբոզավրեր առաջ։ Սա կադր է։ Հենց հիմա ջնջիր, զեր։ Արագ, ինձ դուրս հանեք այստեղից։ Գործարկում ենք բնապահպանական արահետը։ Սպասեք, սա դեռ մոլորը չէ։ Ինչ հետաքրքիր բույսը։ Սա ծողախոտ է, գիշատիչ բույս է, սոսին ձունի, որի օգնությամբ բռնում է իր որսին։ Ո՞ր։ Դու նրա համար շատ խոշոր ես, ծողախոտը միայն միջատներ է որսում։ Խնդրեմ, դեպի աղբյուր տանող ճանապարհը բաց է։ Շնորհակալություն, բարեկամներ, դուք իսկական ընկերներ եք, մենակ գլուխ չէինք անի։ Հիմա բնական աղբյուրի ջուր կխմենք, հրաշալի է։ Ինչ հետաքրքիր բույսեր ունենք, տեսնես ով է այս բոլորը մտածել։ Մենք այս աղբյուրի մասին ոչինչ չենք իմացել, ջուրն էլ այնքան համեղ է։ Այ, սա ինչ է։ Մեկ է, ես չեմ հասկանում, ոնց կարելի է մեկ օրվա մեջ սովորել թմբուկ նվագել։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Իսկ սա նշանակում է կանգարն արգելված է։ Մեքենան այս նշանի մոտ թողնել չի կարելի։ Իսկ որտեղ են մյուսները, ուզում էինք բոլորին պատմել։ Հիմա կգան, ուր պիտի լինեն։ Ակնություն, ահա որ բան է եղել, փրկեք։ Զեր, ինչ է պատահել։ Հանգիստ, հանգիստ, հանգի, Զեր, ինչ է եղել։ Հա, իդեպ, դոն ուր է։ Ես էլ հենց դա եմ ասում։ Նրան առևանգել են։ Քաղաքում եղած ժամանակ նրան տարհանել են։ Երևի չի իմացել, թե սա ինչ նշան է։ Ու նրան սովորական մեքենայի տեղ են դրել։ Հանգիստ, ցանկացած խնդիր իր լուծումն ունի։ Ցույց տուր ճանապարհը, Զեր, տուրբոզավրեր առաջ։ Սպասիր, իսկ թրակը, ռոբոտը քաղաքում ուշադրություն կգրավի։ Թրակը մեզ հետ կգա,
Ու հավատա, նրան ոչ ոք չի տեսնի։ Մոտակայքում մի հարմար բան եմ տեսել։ Այ քեզ բան։ Պետք է հաստատ իմանանք, թե դոն որտեղ է։ Ձեր արդեն թռա։ Ահա, այստեղ ես, հազիվ քեզ գտա։ Բռնեցին, տարան, հիմա ինչ եմ անելու։ Հանգիստ դո, սուպեր փրկիչը իմ երկրորդ անունն է, խոստանում եմ, շուտով դու ազատ կլինես։ Մեզ ոչ ոք չի տեսնում, դուրս արի թրակ։ Այստեղ նեղվածք է։ Ես գտա դոյին։ Շշշ, նա երկրորդ հարկում է։ Պետք է նրա կանգնածնեղում պատը ջարդենք։ Դոն անցքից դուրս կգա, հետո ես պատը կնորոգեմ, որ ոչ ոք գլխի չընկնի։ Երկրորդ հարկից ո՞նց է իջնելու։ Այստեղ աստիճան չկա։ Ոչինչ չի ստացվի։ Հեշտից էլ հեշտ է։ Մտածեցի, պատի մոտ բլրակ կսարքենք ու դոն հանգիստ կիջնի։ Նայեք։ Հանճարեղ է։ Թրակ, քանդիր տանիքն ու պատի այն մասը, որտեղ կանգնած է դոն։ Անկի, դրանք մի կողմ տար, որ չխանգարեն։ Տոր, բուլ, ավազը լցրեք քանդված պատի տակ, որ հարթ բլրակ ստացվի։ Իսկ ես ինչ անեմ։ Հետևիր, որ չբռնվենք։ Մարդ է գալիս։ Էդի շինարարություն են անում։ Փորում են ու փորում։ Կանձեր են փնտրում, ինչ է, թու։ Գնաց, կարող եմ դուրս գա։ Դո, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Այդպես լավ է, մի քիչ ձախ, հիմա աջ։ Հիմա պետք է տանիքն ու պատը դնենք տեղն ու հավասարեցնենք բլրակը։ Վերջապես գնանք տուն։ Ընկերներ, չգիտեմ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Ընկերները հենց օգնության հասնելու համար են։ Բայց հաջորդ անգամ այս նշանի տակ չկանգնես։ Ա, իսկ դա ինչ նշան է։ Ամոթ քեզ, ստիպված ես կանոնները սովորել։ Իսկ օդում կանոններ պետք չեն։